Բարև ձեզ, AMG News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Թրամփը մեղադրել է չինացիներին, Լոս Անջելեսում կեղտոտ փողերի կուտակում է արձանագրվում, Ռեմդեսիվիր հակավիրուսային դեղամիջոցի փորձարկումները շարունակվում են, Գավառի դեպքերի համար 15 հոգու մեղադրանք առաջադրվեց, Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 82-ով։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Վերջին տվյալների համաձայն նահանգներում վարակվածների թիվը ավելի քան 1,131,280 է, զոհերի ընդհանուր թիվը հասել է 65,766-ի, իսկ ապաքինվածների 161,563-ի։ Ամենաշատ վարակվածները Նյու Յորքում են 315,222 մարդ, իսկ զոհերի թիվը հասել է 24,069-ի։ Նյու Ջերսիում վարակվել է 121,190 մարդ, զոհվել է 7,538-ը։ Երրորդ տեղում հայտնվել է Մասաչուսեթսը 64,311 վարակված և 3,716 զոհ։ Հինգերորդը Կալիֆորնիան է դարձել, այստեղ վարակվել է 52,025 մարդ, զոհվել է 2,134-ը։ Լոս Անջելես քաունթի առողջապահական վարչության վերջին տվյալների համաձայն քաունթիում արձանագրվել է վարակման 24,215 դեպք, Լոնգ Բիչում 667 դեպք, Պասադինայում 406 դեպք, ընդհանուր առմամբ գրանցվել է մահվան 1,172 դեպք։ Գլենդելում վերջին տվյալով հայտնաբերվել է կորոնավիրուսով վարակման 588 դեպք, Լոս Անջելես քաղաքում 11,553 դեպք, հիվանդանոցներում են գտնվում 4,880 անձինք։ Նախագահ Դոնալդ Թրամփը, ով կորոնավիրուսի համավարակի ժամանակ ավելի քան 1 ամիս գտնվել է Սպիտակ տանը, այսօր մեկնել է քաղաքից դուրս գտնվող առանձնատուն Քեմփ Դեյվիդ։ Այս մասին է վկայում Սպիտակ տան կողմից հրապարակված աշխատանքային գրաֆիկը։ Նշվում է, որ ամերիկյան առաջնորդը տեղ է հասել երեկոյան։ Մարտի 28-ին Թրամփը վերջին անգամ էր մեկնել Վաշինգտոնից։ Այն ժամանակ նա այցելել էր Վիրջինիա նահանգում ռազմածովային ուժերի բազա, որպիսի անձամբ Նյու Յորք ուղեկցի հոսպիտալային Comfort Nava 2019 թվականի դեկտեմբերին չինական իշխանություններն հայտարարեցին Ուհան քաղաքում վարակի բռնկման մասին։ Հիվանդությունը կորոնավիրուսի նոր տեսակն էր, որին տրվեց COVID-19 անվանումը։ Մարտի 11-ին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կորոնավիրուսի բռնկումը համավարակ հայտարարեց։ Նյու Յորքում բոլոր դպրոցներն ու քոլեջները փակ կմնան մինչև ուսումնական տարվա վերջ, հայտարարել է Նյու Յորքի նահանգապետ Անդրյու Քոմոն։ Հրամանը վերաբերում է 4.2 միլիոն դպրոցականներին և պետք է տևեր մինչև մայիսի 15-ը։ Քոմոյի խոսքով այժմ պարզապես չափազանց ռիսկային է բացել դպրոցները, երբ ամեն օր հիվանդանոց է տեղափոխվում նոր տիպի կորոնավիրուսով վարակված 1000 մարդ, մենք պետք է պաշտպանենք մեր երեխաներին, յուրաքանչյուր ծնող և քաղաքացի զգում է դա, հայտարարել է նահանգապետը։ Որոշումն այն մասին արժե արդյոք թույլ տալ ամառային դպրոցները կհետաձգվի մինչև մայիսի վերջ, նշել է նա։ Ընդ որում Քոմոն նշել է, որ յուրաքանչյուր շրջան առանձին պետք է ներկայացնի դպրոցներում դասերը վերականգնելու թույլտվության մասին ծրագիրը։ Թրամփը մեղադրել է չինացիներին։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն ասել է, թե իրեն ներկայացրել են փաստեր, որոնք ապացուցում են, որ կորոնավիրուսը ծագել է չինական լաբորատորիայում, վարակը տարածվել է աշխարհում և այդ թվում Ամերիկայում սպանել է տասնյակ հազարավոր մարդկանց, ծանրագույն վնաս է հասցրել տնտեսությանը։ Ինչու է դա պատահել, ըստ Թրամփի, տեղի ունեցածը կամ ահավոր սխալի և անփոթության կամ էլ միտումնավոր անգործության արդյունք է, ուստի կա ընդամենը 2 հնարավոր պատասխան։ Չինացիները կարող էին դա անել 2 հնարավորություններից մեկն է, կամ նրանք չեն զսպել տարածումը, այդքան կոմպետենտ չեն գտնվել, կամ էլ թույլ են տվել, որ տարածվի, ասել է Թրամփը։ Լրագրողները բնականաբար հետաքրքրվել են, թե որտեղից և ինչ բնույթի ինֆորմացիա է ստացել նախագահը։ Սպիտակ տանը խոսելով այդ մասին, Թրամփը նշել է, որ չի կարող ավելի մանրամասն տեղեկություններ հայտնել, չեմ կարող ասել, իրավունք չունեմ։ Այդ մեկնաբանությունը էլ ավելի է սրում կորոնավիրուսի շուրջ Վաշինգտոնի և Պեկինի լարվածությունը։ Թրամփը հրաժարվել է ասել, թե արդյոք Չինաստանի նախագահ Սի Ցին Պինն է կրում
համավարակի տարածման պատասխանատվությունը, բայց սպառնացել են նոր սակագներ դնել Չինաստանից ներմուծվող արտադրանքի վրա։ Ամերիկյան հետախուզական կառույցներն հայտնել են, որ դեռ վերլուծում են կորոնավիրուսի ցակման և չինական լաբորատորիայում տեղի ունեցած միջադեպի հնարավոր կապը։ Ըստ հետախուզության փորձագետների, կավարկած, որի համաձայն Ուհանում գտնվող կենսաբանական հետազոտությունների լաբորատորիայում ամիսներ առաջ դեռ չճշտված հանգամանքներում ենթադրաբար անվտանգության կանոնները չպահպանելու արդյունքում վիրուսը փոխանցվել է աշխատակիցներից մեկին, ով դրանից հետո այցելել է Ուհանի վայրի կենդանիների շուկա և այնտեղից էլ վարակը սկսել է տարածվել։ Երկրորդ վարկածի համաձայն վարակված կենդանուն վաճառել են այդ շուկայում։ Խոսքը չղջիկի կամ չղջիկից վարակված մողեսի մասին է։ Թե մեկից, թե մյուսից չինական ընտանիքներում ինչ-որ էկզոտիկ ուտեստներ են պատրաստում։ Նախկին փոխնախագահ և դեմոկրատական կուսակցությունից նախագահի ներկայիս թեկնածու Ջո Բայդենը հերքել է իր նախկին աշխատակցուի Թերա Ռիդի կողմից ներկայացված մեղադրանքները 27 տարի առաջ տեղի ունեցած բռնաբարության մեջ և հայտարարել է, որ դա ճիշտ չէ։ «Ոչ, դա ճիշտ չէ, ես միանշանակ հայտարարում եմ, որ նման բան երբեք չի եղել», ասել են Բայդենը։ Ավելի վաղ նախկին աշխատակցուի Թերա Ռիդը բողոք էր ներկայացրել Վաշինգտոնի ոստիկանություն, նրան մեղադրելով սեռական բնույթի ոտնձգությունների մեջ։ Ռիդը պնդում է, որ Բայդենը ոտնձգություններ է կատարել իր նկատմամբ 1993 թվականին, երբ դեռ սենատոր էր։ Կնոջ խոսքով, դեպքը տեղի ունեցել սենատի միջանցքում, որտեղ Բայդենը ձեռքը դրել էր ենթադրյալ զոհի կիսաշրջազգեստի տակ և սեռական գործողություններ էր կատարել։ Առաջին անգամ Ռիդը Բայդենի դեմ իր մեղադրանքով հանդես էր եկել անցյալ ամսվա վերջին։ Ի պատասխան, Բայդենի թիմը մեղադրանքները կեղծ է անվանել։ Ամերիկայի ողջ տարածքում շտաբօգնության բժիշկները արձանագրում են մեկուսացման պայմաններում երեխաների նկատմամբ վատ վերաբերմունքի աճ։ Վիրջինիայի Ֆերֆաքս քաղաքում երեխաների պաշտպանության Safe Spot կազմակերպության դատական հետազոտող Անջելա Հասլեթը տվյալներ է հավաքում երեխաների նկատմամբ բռնության թեմայով։ Հաճախացել են դեպքերը, երբ երեխաները հայտնվում են շտաբօգնության բաժանմունքներում ծանր վնասվածքներով։ Պատճառը ծնողների գործազրկության և ֆինանսական անկայունության ստրեսն է։ 2018 թվականին երեխաների նկատմամբ բռնության դեպքերի 80%-ը կատարել էին ծնողները։ Այս տարվա ցուցանիշը սպառնում է ավելի բարձր լինել։ Ողբերգություն փոթորկի ժամանակ։ Ավելի քան 250 մարդ է մնացել առանց էլեկտրականության Ամերիկայի հարավով և կենտրոնական մասով անցած ուժգին բքի պատճառով ուժգին քամիներն անցել են մոտ 500 մղոն, հարվածել Հյուստոն, Նյու Օրլենս, Դալլաս, Օկլահոմա Սիթի, Սենտ Լուիս և այլ քաղաքների։ Իլինոյից մինչև Միզուրի մեկ օրում 250 հաղորդագրություն է ստացվել վատ եղանակի մասին։ Քամին լուրջ վնասներ է հասցրել տարբեր բնակավայրերի։ Հոսանքազրկման դեպքերի մեծ մասը եղել են Թեքսասում և Լուիզիանայում։ Օտրեւթաբան Ալեքս Սասնովսկի խոսքով քամին եղել է ուղիղ հետագծով, այլ ոչ պտտահողմի պես պտտվելով և ուղեկցվել է տեղատարապ անձրևներով։ Իսկ Քենտակի նահանգում ողբերգություն է եղել։ Փոթորկի ժամանակ 4 երեխաներ մահացել են, եւս մեկը անհետ կորել է, երբ կողաշրջվել է ձի լցված սայլը։ Ազգային գվարդիայի ներկայացուցիչ Սքատ Ֆորելի խոսքով, որոնումները շարունակվում են Բատ Քաունթիում, Նանգի հյուսիսարևելքում։ Տեղի բնակիչներից մեկը, որ ամիշների կրոնական համայնքի անդամ էր, երեխաների հետ տեղ էր ուղևորվել, երբ տեղի ունեցել դեպքը։ Սայլը շրջվել է հենց կամրջի վրա, 4 երեխաները միանգամից խորտակվել են։ Տան չափազանց անդամին հաջողվել է փրկել, իսկ մի երեխայի դեռ որոնում են։ Որոնումներին գվարդիայի 50 զինվոր է մասնակցում։ Կալիֆոռնիայի մի խումբ հարկատուններ հայց են ներկայացրել նահանգի դեմ, պահանջելով արգելափակել կորոնավիրուսից տուժած ապօրինի ներգաղթյալներին ֆինանսական օգնություն տրամադրելու որոշումը։ Երկու հայցվորներ միջնորդել են դատարանին ներգաղթյալներին փոխհատուցում տալը ապօրինի ճանաչելու պահանջով։ Ընդ որում հայցում նրանք
պահանջելով ներգաղթյալներին ֆինանսական օգնություն տրամադրելու արգելքը տարածել ընդմիշտ։ Գործով պատասխանողներն են նահանգապետ Գևին Նյուսոմը և սոցիալական ապահովության վարչության ղեկավար Քիմ Ջանսոնը։ Նահանգի ներկայացուցիչները դեռ չեն մեկնաբանել հայցը։ Նշենք, որ Նյուսոմի ծրագրով ամեն ապօրինի ներգաղթյալի հատկացվելու է $500, իսկ այդ նպատակի համար հատկացվել է $75 միլիոն։ Լոս Անջելեսում կորոնավիրուսի պայմաններում առևտրի վրա հիմնված կեղտոտ փողերի կուտակում է արձանագրվում։ Վերջին 3 շաբաթվա ընթացքում դաշնային գործակալները 3 գործողություն են իրականացրել, ամեն անգամ միլիոնից ոչ պակաս գումար արգրավելով։ Մասնագետների կարծիքով համաճարակի պատճառով բարդացել է գումարների լվացման ապօրինի գործընթացը։ Ընդ որում բոլոր դեպքերն էլ կապված են չինական հանցախմբերի հետ։ Հատուկ գործակալ Բիլ Բոդների խոսքով կեղտոտ գումարները հավաքվել են Լոս Անջելեսում և հանցախմբերը չեն կարողանում դրանք դուրս բերել երկրից կամ լվանալ դրանք։ Դեպքերից մեկը հաջողվել է բացահայտել 28-ամյա մի գործակալի ծպտյալ գործողության շնորհիվ։ Ընդ որում հանցախմբերը թմրանյութեր կամ արգելված այլ ապրանքներ են տեղափոխել այլ նահանգներ, իսկ գումարները կենտրոնացրել են Լոս Անջելեսում։ Օրեգնում, օրինակ, 6 մաքսանենգերի են ձերբակալել։ Հերոինի վաճառքի գումարը Լոս Անջելեսի բիզնեսների միջոցով Կոլումբիայի և Մեքսիկայի մաքսանենգները կանխի գումարի դիմաց ապրանքներ, սովորական հագուստ, կոսմետիկա, զարդեր կամ սպորտային հագուստներ են ձեռք բերել և ուղարկել Մեքսիկայում գտնվող մանրածախ առևտրականներին։ Մանրածախ վաճառողը ապրանքը վաճառում և հետ է վճարում մեքսիկական պեսոյով միջնորդ մաքսանենգներին։ Այս նույն եղանակով Չինաստանից Մեքսիկա է առաքվել սինթետիկ թմրանյութեր, օրինակ մեթամֆետամին, վերջնարդյունքում թմրանյութերը հայտնվել են Լոս Անջելեսում, բայց համաճարակը զգալիորեն դանդաղեցրել է ցիկլը, չինացիները չեն կարողանում թմրանյութը հասցնել Լոս Անջելես։ Լոս Անջելեսի փողերի լվացման համակարգերում դանդաղեցումներ են առաջացել, քաղաքում թանկացել են թմրանյութերի արժեքները։ Մեթամֆետամինի 1 փաունդի գինը դարձել է $1,800 համեմատած 5 ամիս առաջվա $900 դիմաց։ Իդեպ սինթետիկ թմրանյութերի մեծ մասը պատրաստվում են Չարաբաստիկ Ուհան քաղաքում, իսկ փողերի լվացման սխեման վերահսկում է Չինաստանի կառավարությունը։ Հարյուրավոր ցուցարարներ են հավաքվել Հանթինգտոն Բիչում, երբ քաղաքային իշխանություններն հայտարարել են, թե հայց են ներկայացնելու քաունթի լողափերը փակելու նահանգապետ Գևին Նյուսոմի որոշման դեմ։ Հանթինգտոն Բիչի քաղաքային իշխանությունները քվեարկությամբ հանձնարարել են դատախազին համապատասխան հայց ներկայացնել նահանգի իշխանության դեմ։ Հանթինգտոն Բիչի քաղաքապետը ինքը դեմ է լողափերը բացելու պահանջին։ Նրա խոսքով, եթե նահանգում բաց լինեն միայն իրենց լողափերը, ապա քաղաքի իշխանությունները և իրավապահ մարմինները ի վիճակի չեն լինի դիմակայել սպասվող մեծ հոսքին։ Իսկ ցուցարարները հավաքվել են լողափին, պահանջելով բացել այն իրենց կարիքների համար։ Ակցիան կազմակերպել էր We Have Rights կազմակերպության կողմից։ Ռեմդեսիվիրի հակավիրուսային դեղամիջոցի արդյունավետությունը հաստատել են։ FDA-ը հաստատել է Ռեմդեսիվիր հակավիրուսային դեղամիջոցի զանգվածային կլինիկական փորձարկումները դրա միանշանակ արդյունավետությունը կորոնավիրուսի դեմ պայքարում։ Թեև հետազոտությունները շարունակվում են, սակայն արդեն նախնական արդյունքները այնքան համոզիչ են, որ Միացյալ Նահանգների ալերգիայի և վարակիչ հիվանդությունների ազգային ինստիտուտը հանդես է եկել հատուկ հայտարարությամբ, հաստատելով դեղամիջոցի արդյունավետությունը։ Տվյալները վկայում են Ռեմդեսիվիրի միանշանակ դրական արդյունքը, հայտարարել է ինստիտուտի տնօրեն նոր կորոնավիրուսի դեմ պայքարի սպիտակ տան հատուկ հանձնախմբի անդամ Անթոնի Ֆաուչին, հավելելով, որ դեղամիջոցի փորձարկումը ընձեռնել է բուժման շատ կարևոր ապացույց և վկայում է, որ դեղը կարող է զսպել կորոնավիրուսի ազդեցությունը։ Մոտ 2 ամիս առաջ մեկնարկած փորձարկումներին Միացյալ Նահանգներում, Ասիայում և Եվրոպայում մասնակցել է կորոնավիրուսով վարակված ավելի քան 1000 մարդ։ Արդյունքում պարզվել է, որ նրանք այդ դեղամիջոցի օգնությամբ ապակինվել են միջինը 1.5 անգամ ավելի արագ, քան այն հիվանդները, որոնց տրվել է այդ դեղամիջոցը՝ 15 օրվա փոխարեն 11 օրում։
Հայաստանում մինչդեռ դեղամիջոցի փորձարկումը դրական արդյունք չի ապահովել։ Ըստ Միացյալ Նահանգների գլխավոր համաճարակաբանի, Չինաստանում այդ հարցով համարժեք ուսումնասիրություն չեն կատարել։ Ֆաուչիի համոզմամբ ռեմդեսիվիրի արդյունավետության հաստատումը կարելի է համեմատել 1986 թվականին միավը բուժող դեղը գտնելու հետ։ Մասնագետները նշում են, որ եթե հետազոտության վերջնական արդյունքները զգալիորեն չտարբերվեն ընթացիկ փաստերից, ապա ռեմդեսիվիրը կդառնա կորոնավիրուսի դեմ առաջին դեղամիջոցը, ավելի քան 200,000 մարդու կյանք խլած կորոնավիրուսի դեմ հատուկ թերապիա առայժմ գոյություն չունի։ Ռեմդեսիվիրը կորոնավիրուսի համաճարակի դեմ այս պահին աշխարհում փորձարկումների փուլում գտնվող ավելի քան 150 դեղամիջոցներից մեկն է։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։Դու ոնց պտի լնեմ էդ ճան։ Շաքարս ճնշումս ինքան է բարձացել, ոչ մեկ չի հասկանում ինչի։ Ախպե ջան, սկորդ էսքան ցածր է։ Սկորդ բարձանա ճնշումտ էլ, շաքարդ էլ ամեն տեղ գիտա։ Հան շեֆ ջան, ինչ ասին։ Այդ տղա բարձում է ճնշումս ու շաքարս բարձր էր, որովհետև սկորս էր ցածր։ Իրանք բժիշկ են, բայց կրեդիտի բժիշկ։ Տրայմաքսի Սուսաննան եւ Էդը։ Նրանք են կրեդիտի վարպետը։ Շեֆ ջան, արդեն լեզվիդ ես տալի։ Քշի հա։ Մի հատ էլ կլասիկ երաժշտություն դիր, թող սկորս վայելեմ։ Trimax Credit Repair 1978 թվականից հայ համայնքում մեծ համբավ ունեցող 42 տարի նույն հասեում գտնվող Ruth Garfield-ին կարող եք դիմել ձեր կյանքի յուրաքանչյուր խնդիրների դեպքում։ Ruth Garfield-ին պետք չէ համեմատել այլ բախտագուշակների հետ, նա անհատական մոտեցում է ցուցաբերում։ Հեռախոս 626 791 45 86 Nick Bolton here with the newest addition to our tactical line, the Bell & Howell Tax Shaver. Tax Shaver gives you a quick, razor-smooth shave whether you're at home or on the go. It even has a built-in trimmer for sideburns and beards. And it works wet or dry for a great shave in even the harshest conditions. The Tax Shaver is completely waterproof. Act now to get your Tax Shaver for just $29.99 with free shipping and is backed by our 10-year warranty. Order yours today. Աչքերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում են զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Seniors, are you aware that you could pay less for your car insurance? Seniors can save money on their car insurance. You might save a little, you might save a lot. Maybe hundreds of dollars a year. You might save 5% a year, maybe 10%, 15%, or even more. That's a lot of money. So call right now and find out just how much money you might be able to save. 1-800-780-0981. 1-800-780-0981. Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Եվ
Երևանի ընդհանուր իրավասության դատարան այսօր հետաձգեց պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի որդուն գործարար Գուրգեն Խաչատրյանին կալանավորելու մասին ազգային անվտանգության ծառայության միջնորդության քննությունը։ Փաստաբանները նշեցին, որ գործի նյութերին ամբողջությամբ չեն ծանոթացել և այդ պատճառով միջնորդել են դատարանին, որ դատական նիստը այլ օր անցկացվի։ Երեք փաստաբանական խումբը հայտարարություն էր տարածել, ըստ որի Գուրգեն Խաչատրյանի մեղադրանքը փոփոխվել է և ավելացվել է նոր, ըստ փաստաբանների, որևէ քննադատության չդիմացող դրվագով։ Ըստ նոր մեղադրանքի, Գուրգեն Խաչատրյանը աջակցել է կաշառք ստանալուն, խոսքը ըստ մամուլի մեծահարուստ պատգամավոր Գագիկ Ծառուկյանի ընտանիքին պատկանող Մուլտիգրուպ կոնցերնի գլխավոր տնօրեն Սետրակ Արուստամյանի մասին է։ Արուստամյանը ապրիլի 25-ին 2 ամսով կալանավորվեց կաշառք տալու մեղադրանքով։ Գավառում 2 անձի սպանության և 4 անձի հրազենային մարմնական վնասվածքներ պատճառելու մի խումբ անձանց կողմից բռնությամբ և գույքը ոչնչացնելով զուգորդված զանգվածային անկարգությունների դեպքերի արդիվ քննվող քրեական գործով մեղադրանք է առաջադրվել 15 անձի, հայտնում են քննչական կոմիտեից։ Հիշեցնենք, որ վերնշված դեպքերի արդիվ հարուցվել են քրեական գործեր սպանության զենք կրելու զանգվածային անկարգությունների հատկանիշներով։ Հիշյալ 15 մեղադրյալների նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորումը ընտրելու վերաբերյալ միջնորդություն են ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան։ Քրեական գործով ևս 3 անձի ձերբակալման որոշում էր կայացվել, որոնցից մեկը հայտնաբերվել և ձերբակալվել է, նախաքննությունը շարունակվում է։ Երևանում այսօր մայիսի 1-ին կրակոց է տեղի ունեցել։ Ժամը 1-ի սահմաններում աջ ոտքի մասում հրազենային վնասվածքով Էրեբունի հիվանդանոցը տեղափոխվել մի քաղաքացի։ Ոստիկանները պարզել են, որ վիրավորը 33-ամյա Արտաշես Ֆարսյանն է, ով հիվանդանոց է տեղափոխվել Սարի թաղի 28 փողոցից։ Ոստիկանությունը պարզում են դեպքի հանգամանքները, դեպքի վայրում հավաքված մի քանի քաղաքացիներ, որոնք հրաժարվեցին տեսախցիկի առջև խոսել, ասում էին, որ վիրավորը նախկինում եղել է դատապարտված, քրեական աշխարհում ունի ճանաչում և դատարանի որոշման վերջերս է գրավով ազատ արձակվել։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 82-ով։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 82-ով, հասնելով 2148-ի։ Գրանցվել է մահվան ևս 1 դեպք, հաղորդում է Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնը։ Մահվան նոր դեպքի մասին Առողջապահության նախարարության մամուլի քարտուղարը Ալինա Նիկողոսյանը հայտնում է, որ իգական սեռի հիվանդը եղել է 27 տարեկան և ունեցել է ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնի պաշտոնական կայքում այսօր ժամը 11-ին հրապարակված տվյալների համաձայն հիվանդությունից բուժվածների թիվը ավելացել է 48-ով և հասել 977-ի։ Ըստ նույն աղբյուրի իրականացված թեստավորումների ընդհանուր թիվը 22177 է։ Մահվան դեպքերի ընդհանուր թիվը հասավ 33-ի։ Կորոնավիրուսով վարակված ևս 2 անձ ըստ առողջապահության նախարարության մահացել է այլ պատճառներով։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 1136 մարդ։ Քիչ ավելի ուշ առողջապահության նախարարության խոսնակը որոշ մանրամասներ հավելեց մահվան նոր դեպքի վերաբերյալ։ 27-ամյա հիվանդը մոտ 1 ամիս գտնվել է հիվանդանոցում, բժիշկների հսկողության տակ, վիճակը գնահատվել է ծայրահեղ ծանր, ունեցել է բնածին քրոնիկական ծանր հիվանդություններ։ Ցավոք, կորոնավիրուսային հիվանդությունը կտրուկ վատթարացրել է երիտասարդի առողջական վիճակը և նրա կյանքը չի հաջողվել փրկել, գրել է Ալինա Նիկողոսյանը Facebook-ում։ Մարիխուանայի օրինականացումը Նոր Զելանդիայում դիտարկվում է հանրաքվե անցկացնելու մակարդակով։ Սեպտեմբերի նշանակված հանրաքվեի ժամանակ բնակչությունը որոշելու է թույլ տալ երկրում ժամանցային նպատակով մարիխուանայի օգտագործումը, թե ոչ։ Երկրի արդարադատության նախարարն հայտնել է, որ նույն օրը սեպտեմբերի 19-ին երկրում կանցկացվեն խորհրդարանական ընտրություններ։ Հանրաքվեի ժամանակ մարիխուանայի օրինականացման դեպքում դրա վաճառքը կթույլատրվի հատուկ սրճարան խանութներում։ Միևնույն ժամանակ արգելվի մարիխուանայի վաճառքը 20 տարեկանից փոքր անձանց, իսկ այս արգելքը շրջանցողներին կսպառնա մինչև 4 տարի ազատազրկում։
Իսրայելը հրթիռակոչել է Սիրիական Էլ-Քունեյթրա նահանգը։ Իսրայելական բանակը 5 հրթիռ է արձակել Գոլանի բարձունքների տարածքից Սիրիայի հարավ-արևմտյան մի շարք օբյեկտների ուղղությամբ։ Նշվում է, որ հարվածի արդյունքում նյութական վնաս է հասցվել։ Զոհերի մասին չի հաղորդվում։ Ապրիլի 27-ին Սիրիայի մայրաքաղաքի հակահոթային պաշտպանության զորքերը հետ են մղել գիշերային հրթիռակոչությունը։ Չճշտված տեղեկատվության համաձայն Լիբանանի օթային տարածքից հարվածը իրականացրել է Իսրայելի պաշտպանության բանակը։ Դամասկոսի հոբին հաջողվել է մի քանի հրթիռ խոցել։ Կորոնավիրուսի վիճակն աշխարհում։ Աշխարհում նոր տիպի կորոնավիրուսային վարակով COVID-19-ով վարակվածների թիվն անցել է 3,400,323-ը, մահացածների թիվն անցել է 239,000-ը, ապաքինվել է 1,081,162 մարդ։ Առաջին տեղում Միացյալ Նահանգներն է, իսկ երկրորդ տեղում գտնվող Իսպանիայում հաստատված դեպքերի թիվը 242,988 է, մահացության ցուցանիշը կազմում է 24,824, Իտալիան վարակվածների թվով երրորդն է, այստեղ հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 207,428 է, վարակից մահացել է 28,236 մարդ։ Կորոնավիրուսից վարակվածության ցուցանիշով հաջորդը Մեծ Բրիտանիան է, որը շրջանցեց Ֆրանսիային։ Մեծ Բրիտանիայում հաստատված դեպքերի թիվը կազմում է 177,454, վարակի հետևանքով մահացել է 27,510 մարդ։ Մեծ Բրիտանիային հաջորդում է Ֆրանսիան, որտեղ գրանցվել է 167,346 հաստատված դեպք, մահացել է 24,594 մարդ։ Գերմանիայում 164,077 հաստատված դեպք կա, մահացել է 6,736 մարդ։ Թուրքիայում վարակակիրների թիվը հասել է 122,392-ի, մահացածներինը 3,258-ի։ Վարակվածների թվով Իրանին շրջանցեց Ռուսաստանը, որտեղ գրեթե 8,000 վարակվածության նոր դեպք է գրանցվել, ընդհանուր թիվը կազմելով 114,431, մահացածների ընդհանուր թիվը 1,169 է։ Ռուսաստանին հաջորդում է Իրանը, որտեղ հաստատված դեպքերի ընդհանուր թիվը կազմում է 95,646, երկրում վարակի բռնկումից ի վեր կորոնավիրուսի հետևանքով մահացել է 6,091 մարդ։ Վարակվածության ընդհանուր ցուցանիշով վարակի ծակման երկիր Չինաստանին շրջանցել է Բրազիլիան, որտեղ հաստատված դեպքերի թիվը կազմում է 92,109, այստեղ մեկ օրում 1,000-ից ավելի վարակվածության նոր դեպք է գրանցվել։ Վարակի բռնկումից ի վեր երկրում մահացել է 6,000-ից ավելի մարդ։ Վրաստանում կորոնավիրուսով վարակվել է 566 մարդ, մահացածների թիվը կազմում է 7։ Միացյալ Նահանգները նոր կորոնավիրուսի բռնկման սկզբից այլ երկրներին հիվանդության դեմ պայքարի համար 500 միլիոն դոլար օգնություն է հատկացրել, քանի որ COVID-19-ի անկառավարելի բռնկումը արտասահմանյան երկրներում սպառնում է Ամերիկային։ Բռնկումից հետո կառավարությունը ավելի քան 500 միլիոն դոլար է հատկացրել օգնության համար ամիջականորեն ուղված համավարակի դեմ պայքարին, նշվում է փաստաթղթում։ Արտաքին քաղաքական գերատեսչության տվյալներով հիվանդության տարածման սկզբից Միացյալ Նահանգներն ժամանել 89 ինքնաթիռներ անհատական պաշտպանության միջոցներով, որոնք նախատեսված էին ամերիկյան հիվանդանոցների համար։ Ստացվել է N95 դասի 5 միլիոն ռեսպիրատոր, 812 միլիոն բժշկական ձեռնոց, 107 միլիոն վիրաբուժական դիմակ, ինչպես նաև 15 միլիոն վիրաբուժական խալատ։ Հունվարի 29-ից պետք արտուղարությունը կազմակերպել է ավելի քան 750 չվերթ, 100-ից ավելի երկրներից հայրենիք ավելի քան 71,000 ամերիկացիների վերադարձնելու նպատակով։ Ամերիկյան Apple ընկերությունը ավտոմեքենայի համար խելացի ապակիներ արտադրելու արտոնագիր է ստացել։ Նման համակարգերը կպարունակեն ապակե պանելների միջև մի քանի շերտեր։ Փոփոխելով շերտերի հատկությունները, ապակիները կարող են կարգավորել սրահի ներսում լուսավորությունը և ջերմաստիճանը։ Օրինակ, վարորդը կարող է մկացնել ապակիները կողմնակի անցորդների համար։ Հետաքրքիր է, որ Apple-ը պաշտոնապես չի հաստատել այդ փաստը, որ զբաղվում է նման արտադրությամբ։ Կորոնավիրուսը պարալիզացրեց նաև մայիսի 1-ը։
Կորոնավիրուսը պարալիզացրեց նաև մայիսի 1-ը։ Շատ երկրներում մայիսի 1-ը տոն է համարվում, բայց աշխարհով մեկ կորոնավիրուսի համավարակը իր պայմաններն է թելադրում, զանգվածային միջոցառումները արգելված են։ Ձախակողման ուժերը մի շարք երկրներում, այդ թվում Ռուսաստանում, մայիսի 1-ը նշել են համավարակի շրջանին բնորոշ վիրտուալ կերպով, հեռավոր ուղերձներով, բայց կան բացառություններ։ Հունաստանում կոմունիստական արմիությունները անտեսել են տեղաշարժը, սահմանափակող կառավարության հրանգները և ցույց են կազմակերպել խորհրդարանի դիմացի հրապարակում, բայց չեն անտեսել կորոնավիրուսի վտանգը, ցուցարարները կարմիր գույնի դիմակներ են կրել, կանգնել ու դրոշները ծածանել են, պահպանելով սոցիալական հեռավորություն։ Պահպանողական կառավարությունը մտադիր է մայիսի 4-ից վերացնել սահմանափակումները։ Առանց այլ դել պարբերաբար ֆինանսական դժվարությունների մեջ գտնվող Հունաստանի տնտեսությունը այս անգամ էլ վնասներ է կրում կորոնավիրուսի պատճառով։ Վիեննայում նույնպես ցուցարարները դիմակներով են և կանգնել են միմյանցից որոշակի տարածության վրա։ Ավստրացի ցուցարարները դժգոհել են համավարակի պատճառով սահմանափակումների դեմ։ Փարիզը, որտեղ մայիսի 1-ին անցած տարիներին հազարավոր մարդիկ էին դուրս գալիս փողոցներ, հիմա դատարկ է։ Ընդամենը մի քանի տասնյակ մարդիկ փորձել են ցույց անել, ոստիկանները նրանց ցրել են։ Արմիությունները իրենց ակտիվիստներին կոչ են արել պատժգամբներին պաստառներ ամրացնել և այդ կերպ նշել աշխատավորի տոնը։ Նախագահ Էմանուել Մակրոնը Թվիտրյան գրառմամբ միասնության և համերաշխության կոչ է արել դժվարին այս օրերին։ Մոսկվայում մայիսի 1-ը անցել է առանց կոմունիստների ավանդական ցույցերի և պաստառների։ Բավարարվել են Կոմկուսի առաջնորդ Գենադի Զյուգանովի տեսահաղորդով։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։